Կրեմլը միջ գերատեսչական պատվիրակություն է գործուղում Երևան և Բաքու, տասին հայտնել են Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունից։ Ավելի վաղ նախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել էր, թե Մոսկվան շարունակում է Ղարաբաղյան հարցի շուրջ շփումները կողմերի հետ բոլոր մակարդակներում։ Լրատվամիջոցների հաղորդման պատվիրակության կազմում են լինելու մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ, այդ թվում Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովն ու պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Ակնկալվում է, որ նրանք Երևան կժամանեն վաղը, ապա կմեկնեն Բաքու։ Ադրբեջանը մտադիր է սեղմ ժամկետում նոր ճանապար կառուցել Ֆիզուլիից դեպի Շուշի, հայտարարել է նախագահ Ալիևը, ում խոսքով նախնական փուլում այդ նպատակին կհատկացվի մոտ 30 միլիոն դոլար։ Ներկայումս Շուշի տանող ճանապարհը, որն անցնում է Աղդամի և Ստեփանակերտի տարածքով, առայժմ հնարավոր չէ օգտագործել, հայտարարել է Ալիևը, հավելելով Երակոմ հայտարարությամբ, սակայն նշված է, որ տարածաշրջանում բացվելու են հաղորդակցության բոլոր միջոցները։ Հուսով եմ, որ այդ քայլը, ինչպես նաև Նախիջևանը Ադրբեջանին կապող ճանապարհի բացումը կնպաստի տարածաշրջանում տևական խաղաղության հաստատմանը, ասել է Ադրբեջանի նախագահը։ Ղարաբաղում այսօրվանից աշխատանքն է սկսել Ռուսաստանի կառավարության հումանիտար կենտրոնը, որը զբաղվելու է փախստականների վերադարձի, ենթակառուցվածքների վերականգնման և գերիների փոխանակման հարցերով։ Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հրամանով կենտրոնում ստեղծվել է նաև հավելյալ 5 ստորաբաժանում, որտեղ ռուս մասնագետները աշխատելու են ականազերծման, հակամարտող կողմերի հաշտեցման և առևտրակենցաղային խնդիրները լուծելու ուղղությամբ։ Ռուսաստանի և Ադրբեջանի ներկայացուցիչները քննարկել են Ղարաբաղում էլեկտրաէներգիայի մատակարարման հարցը, հաղորդում է Ինտերֆաքսը։ Կողմերի հանդիպումը տեղի է ունեցել Շուշիում։ Քննարկվել են հումանիտար իրավիճակին վերաբերող հարցեր, այդ թվում էլեկտրաէներգիայի, գազամատակարարման և կապի միջոցների վերականգնման հնարավորությունները։ Կողմերը պայմանավորվել են շարունակել շփումներն ու խորացնել համագործակցությունը, հայտարարել է Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Ղարաբաղյան խնդրի վերջնական կարգավորման ցանկացած տարբերակ պետք է հիմնված լինի Հելսինկյան եզրափակիչ ակտի սկզբունքների՝ ուժիչ կիրառման, տարածքային ամբողջականության և ազգերի ինքնորոշման իրավունքի վրա, ԵԱՀԿ-ում հայտարարել է Միացյալ Նահանգների դեսպան Ջեյմս Գիլմորը։ Ամերիկացի բարձրաստիճան դիվանագետն ընդգծել է, հիմա այն պահն է, երբ պետք է հասնել տևական խաղաղության, հորդորելով կողմերին աշխատել Մինսկի խմբի հետ նոյեմբերի 9-ի հայտարարությունից դուրս մնացած հարցերը կարգավորելու համար։ Փարիզը պատրաստակամ է աջակցել Լեռնային Ղարաբաղի և շրջակա տարածքների մշակութային ու կրոնական ժառանգության պաշտպանությանը, Թվիտերում գրել է նախագահ Էմանյուել Մակրոնը։ Մեկ այլ գրառմամբ էլ Ֆրանսիայի առաջնորդը փաստել է, Ղարաբաղում զենքերը լրացին։ Հիմա մենք Հայաստանի, Ադրբեջանի, Մինսկի խմբի մեր գործընկերների հետ աշխատում ենք մշակութային զինադադարի շուրջ, պահպանելու և վերականգնելու տարածաշրջանի բազմազանության և հարստության գանձերը։ Վիլնյուսը պատրաստ է աջակցել Երևանին բարեփոխումների շարունակականության հարցում, հայտարարել է Լիտվայի արտգործնախարար Լինաս Լինկևիչուսը Հայաստանի նորանշանակ արտգործնախարար Արա Այվազյանի հետ հեռախոսազրույցի ընթացքում։ «Մենք մտադիր ենք առաջիկայում ևս սկսվել մեր փորձառությամբ, որը կարող է օգտակար լինել Հայաստանին բարեփոխումների հավակնոտ ծրագրի իրագործման ընթացքում», ասել է Բալթյան պետության արտգործնախարարը։ Կողմերը քննարկել են Ղարաբաղյան վերջին պատերազմից հետո հարավային Կովկասում ստեղծված իրավիճակը, հատուկ ընդգծվել է Հայաստանի և Եվրամիության միջև հետագա հարաբերություններն ամրապնդելու կարևորությունը, նշում է Լիտվայի արտգործնախարարության պաշտոնական հաղորդագրությունը։